פנג'אן, ורג', שותוף קומי אנם זאת. תחר קקק, מי עצק? אחצ'יקס הזנגון. Aha, miyatsang. Mamcan, babcan, posenka atın. Miyatsang. Jovurcan, duken miyatsek. You come! Miyatsum! You come! Miyatsek şarjakan herakhosakapi universal tsarayutyana. Yev statsek minchev 2 ankam shat internet. Isk nerarvats eropenere sparelut heto ansahmanapak zanger you come sharjakan tsantsinersum. You come! Miavoroh kap bolori hamar. Բարեձես, դուք այլու առաջ եք ձեզ, հետե Անժելա Թովմասյանը, այսօր իմ հյուրն է Արագած Ախոյանը, բարեձես Պարոն Ախոյան, շնորհակալ եմ, որ ընդունեցիք իմ հրավերը, շնորհակալ հրավերքի համար, գիտենք, որ ազգային ժողովի պատգամավոր էիք, նաև Արևմտահայոց ազգային համագումար կազմակերպության համանախագահ, որ կենտրոնը Փարիզում է, իսկ հիմա արդեն առաջադրվել է Կարագածոտնի մարզում, թիվ 7 ընտրատարածքում ԲՀԿ ռեյտինգային ցուցակով առաջադրվել եք և մասնակցելու եք առաջիկա արտահերթ ընտրություններին։ Մինչ ընտրություններին անդրադառնալը, պարոն Ախոյան, ես կուզենայի նաև ձեր գործունեության մի այլ ուշագրավ դրվակի, հա, անդրադառնալ, այն է, որ 2017 թվականին արտառոց բան տեղի ունեցավ և Արցախ այցելեցին մի խումբ մտավորականներ, գիտնականներ, հեռուստալրագրողներ, դա առաջին անգամներ աննախադեպ էր, այն իմաստով աննախադեպ, որ կարծեմ Ալիևը Թուրքիայի այո, Թուրքիայի պատվիրակության մասին է խոսքը, ես որ Ալիևը այդ հարցը բարձրացրեց, այն հանդիպան ժամանակ անգամ Թուրքիա գնալուց բարձրացրեց եւ այսի մի շարք հայտարարություններ եղան, նրանց թվում էին անվանի մտավորականներ, հիմա կխոսեք դրա մասին։ Նախ ինչ նպատակով էին եկել, ինչպես ես հաջողեց կազմակերպել կամ համոզել, այսպես ասեմ, համոզել, թե հեշտ էր համոզել, դժվար էր համոզել իրենց բերել Հայաստան եւ նաեւ գնալ Արցախ։ Ուրեմն ուզում եմ եւս մեկ անգամ հիշեցնենք մեր հեռուստադիտողներին, որ ես արդեն 10 տարի է, ուրեմն մի ոդկս ընտեղ է, մի ոդկս էստեղ է։ Եվ այդ ուրեմն կազմակերպության Թուրքիայի տարածքում աշխատանքային խմբի ղեկավարն եմ եղել, որը առաջ դրված է եղել մի շարք խնդիրներ, որոնք փայլուն կատարվել են։ Դա իրավաբանական խմբի ձևավորումն էր, Թուրքիային, որոնք վերանեցին կառավարության բոլոր ապօրինի որոշումները սահմանադրության կոպիտ խախտումներով, հենց Թուրքիայում այդ բոլոր ուսումնասիրությունները մենք ունենք, արդեն մասնագետները աշխատում են դատական թղթածրարները համարյա թե պատրաստ են, ուղղակի չեմ ուզում ծավալվել, որպեսզի մեր ժամանակը շատ ցած ճիշտ օգտագործենք, եւ այդ շրջանակներում ձևավորվել է այնպիսի մտնոլորտ, որ փոխադարձ վստահություն և ընկերություն։ Եթե կհիշեք, ես ուզում եմ կրկնել իրենց անունները, օրինակ Ուֆու Կուրասը, որը եղել է Արտաքին կապերի անձնաժողովի նախագահ, հենց Թուրքիայի պարլամենտի, որ Աբդուլա Գյուլի հետ միակ պատգամավորն էր, որ եկավ Հայաստան ֆուտբոլային դիվանագիտության ժամանակ, և հարամյա տարելիցի ֆորումին ամենալավ ելույթներից մեկն էր, որ ունեցավ մեր մարզամերգային համալիրում ֆորումի ժամանակ։ Երկրորդ Ալի Բայրամուղին, մեր հանրությանը քաչ հայտնի ինքը ակադեմիկոս, դասավանդում է ուրեմն համալսարանում, Ստամբուլի հրապարակախոս, հասարակական գործիչ, Էրոլ Քադրջոգլուն, ճանաչված հեռուստալրագրող, այժմ գործող պատգամավոր Թուրքիայի Մեջլիսի, և Սեյիդ Չատինոգլուն, որը Անկարայի մտքի ազատության հարթակ կազմակերպության, հասարակական կազմակերպության ուրեմն ղեկավարն է և էլի գրող հրապարակախոս հրանդինքի շատ մտերիմ ընկերներից։ Առաջարկը շատ հետարքիր էր, երբ որ ես Բեյրութում առաջարկեցի մեր փոքր Ասիայում ապրող ազգերի լիգայի ֆորումին, առաջարկեցի, որ սենց ծրագիր կա, լավ կլինի, որ դուք գաք, այդ հարցերը վերաբերող Ղարաբաղյան հարցի շուրջ ինքները տեսնեք, ծանոթանաք, և մեծ սիրով իրենք համաձայնվեցին։ Գիտեք, այնքան հետարքիր էր, ոչ ոք չէր պատկերացնում, որ նրանք կարող են գալ, օֆիցիալ գնանք Ղարաբաղ, մի հատ ասուլիս անեն այնտեղ, հենց այնտեղից Հագինազին տված հարցազրույցում ինքը ասաց, որ ես մի չքնախ երկրում եմ Ուֆու Կուրասը, որի մասին ավելի ուշ կխոսենք, դե նրանք բնականաբար իրենց հատուկ ծառայությունները արդեն ֆիքսել էին, որ այդ հեռախոսը համարով մարդկա Արցախում, այն էլ շփման գծում, հատկապես Խոջալիում, երբ որ մենք այնտեղ մարակրկիտ մեր
գեներալ Բալասանյանը ծանոթացրեց Խոջալուի օպերացիաներին, որը իրեն շատ է տարկիր էր։ Այնտեղ հանդիպեցինք արտգործնախարարի հետ, Կարենի հետ, Միրզոյանն ու գործող պատգամավորներ հետ Արցախի։ Եվ բավականին հարցերի պատասխաններ իրենք ստացան, որը որ հենց Չաուշեոգլուն, երբ որ փաստորեն Բաքվում հայտարարեց, որ նրանք չեն իմացել ուր են գնում, նրանց համոզել են նրանք, եւ պատասխանն էր շատ հետաքրքիր, երբ որ հայտարարություն տարածեցին եւ ասացին, որ մենք երեխաներ չենք, մենք փորձագետներ ենք, մենք լուրջ քաղաքական գործիչներ ենք, գիտակցաբար ենք գնացել եւ գնացել ենք որպես փորձագետներ, որպեսզի հասկանանք, թե ինչ հատ է ունեցել, ինչ բան է շատ հետաքրքրում Արցախը։ Գիտեք, ինչ բան է Ղարաբաղյան հիմնախնդիր։ Օրինակ Թուրքիայում միակողմանի ինֆորմացիան այնպիսի տպավորություն է ստեղծել, որպես հայերը, որպես ասենք պատմության մեջ դժվար ազգ, այսպես բառը օգտագործեն որպես աբիժնիկ, ասեցա, հայց ուժները պատեց, հարցակվեցին իրենց եղբայրներից, ուրեմն գրավեցին Ղարաբաղը։ Միջդեռ մենք ոչ այդ ուղղության վրա ոչ մի, ասենք, գործ չենք արել, որովհետև Ղարաբաղի հարցը միակողմանի ինֆորմացիայի վրա է հիմնված։ Միայն այս ընկերների շնորհիվ սկսեցին թերթերում բան գրել, հղումներ անել, թե որտեղ կարող են ծանոթանալ Ղարաբաղի հիմնախնդրին, եւ առաջի անգամ կարելի ասել խոսվեց բարձրաձայն մամուլով դրա մասին։ Ինքը շատ ուրեմն ասած լուրջ հետևանքներ թողեց, միչեւ հիմա հարցակնում են իրանք քաջ գիտակցելով, թե ինչի առաջ են կանգնել, որովհետեւ Ադրբեջանը միանգամից միջազգային հետախուզում, ձերբակալման որոշում, նույնիսկ իրենք Թուրքիայից մտավախություն էին դուրս գալու այս կողմից, բայց փառք Աստծո ամեն ինչ նորմալ է։ Եսկանով այդ հարցը շուրջ սահմանափակվեց։ Եվ դուք մշտապես ձեր ուշը, այսինքն դուք այն ակտիվիստներից եք, որ պայքարում եք այն ինչ որ տեղիներ Բորսո պատրիարքարանում, հիմա կարող ենք ասել, որ այս իմաստով պարտություն կրեցինք, այսինքն մեծ պայքար կար, որ ինքը չպիտի շարունակի, որտեղ այսպիսի հայտարարություններ արվել, այստեղ բոյկոտեցին, հայտարարեցին, եթե համարձակվի Հայաստան ոտք դնի, ապա այսպես կլինի, այսպես կլինի, հետո մեկ իմացանք, մեկ երկու անգամ եկավ Հայաստան գնաց, ճիշտ է, կարելի ասել եւ գախնի, եւ ոչ գախնի, հետո միանգամից ինֆորմացիա ցինք, Ռոմի Պապի Գալիսիան կապակցությամբ երկնկայի շատակ Սարգիս Ասպանյանի հետ միասին մենք հայտարարեցինք, որ եթե նա ոտք դրեց այդ, ուղղակի կարողա շատ տխուր հետևանքներ ունենալ, եւ նա չեկավ։ Հա, միջև էս հարցին անդրադառնան, այդտեղ բաց թողեցի պարոն Օխանյան, ինձ հետաքրքիր է, այ տեսեք, այսպիսի մոտեցում կա, այնուամենայնիվ պատմությունը մեզ հուշում է, որ թուրքը մնում է թուրք, այսինքն մենք եղել են ինչ-որ ժամանակահատված, մենք իրենց վստահել ենք, մեզ թվացել է իսկապես բարեփոխվող Թուրքիա է, բարեկրտվող Թուրքիա է, եւ շատ շատեր են նույն, եթե հիշում եք Հրանդինքն էլ անդադար ասում էր, մեր իմացած Թուրքիան չէ, այնտեղ կան նաեւ այսպիսի մարդիկ, ավելի դեմոկրատ, ավելի լիբերալ մարդիկ, բայց կա այ տեսակետը, որ մեկ է թուրքը մնում Թուրք իրեն չպիտի վստահել, եւ կա այս տեսակետը, ձեր կարծիքը ո՞րն է, այնուամենայնիվ փոխվող Թուրքիա եւ կան այսպիսի մարդիկ, թե երբ որ գալիս էին կարևոր պահ, ինչ որ պատմություն է ցույց տվել, իրեն կանգնում են իրենց եղբայր մյուս թուրքերի կողմից։ Ես ձեզ մի բան կարող եմ ասել, ի՞նչ է նշանակում թուրքը մնում է թուրք եւ այլն վստահության։ Վստահություն պետք է, պետք է աշխատել։ Ինչ է նշանակում վստահություն։ Եվ վերջերջո պետք է մենք հրաժարվենք այն սկզբունքից, որը կոչվում է ոչինչ չանել, որ սխալվել։ Հենց այդ ուղությամբ Թշնամու հետ պիտի խոսես, պիտի գնաս իրանց հետ, նստես այսպես դեմ-առ-դեմ ու լուրջ խոսես, միջտորտավորված խոսակցությունները միշտ բերում են երրորդ կողի շահերի սպասարկմանը։ Հավատացեք, օրինակ ես իրենց հետ որ շփվում եմ, կապ չունի ծայրահեղ ձախակողմյան կամ աջակողմյան ասեն գործիչների հետ, նրանց պարզ մի բան եմ բացատրում, որ ես զոհի ժառանգ եմ, դու ոչրագործի ժառանգ։ Հիմա մենք ունենք ժառանգություն ստացած, դուք էլ մենք էլ։ Դուք հասկանում եք, որ առանց, ասենք, ցեղասպանության հետևանքների վերացման Թուրքիան ոչ մի ապագա չունի։ Իրանք համաձայն են այդ մտքից, ով ուզում է լինի։ Իրանք մեկ օր շուտ ուզում են այդ բարդությունից ազատվեն, բայց դա, գիտեք ինչ կա, հենց այնպես չի լինելու, էլի, պիտի մենք աշխատենք։ Օրինակ կներեք, հենց Պոլսո Պատրիարքարանի շուրջ, էլի, ես ես ասեմ։ Ուրեմն ի՞նչ է տեղի ունեցել տարածաշրջանում։ Մենք գիտենք, որ իշխոր որոշ պայմանագրերից հետո գոնե Ստամբուլում, Պոլսում, հա, եկեղեցի, համայնք, դպրոց, բան, դրանք մնացին ցեղասպանությունից հետո։ Այս տարածաշրջանը անապատացել է։ Հենց Պոլսո Պատրիարքի տեղափայի լեկտիվությունը կայանում էր նրանում, որ նա առանց ամաչելու ներողություն խնդրեց Էրդողանից, ասաց, որ այ այս ի՞նչ տեղ ունեցա, Բունդեստագում ճանաչեցի ցեղասպանությունը։ Միջդեռ դրա համար իրեն ոչ ոք չէր խնդրել։ Միջդեռ այդ ճնշումները, որի մասին նախկինում կարող էինք խոսել, այսօր չկար։ Ես վստահեք, որ չկա այդպիսի ճնշում կա։ Ես ընդեղ եմ։ Ես եթե կարողանում եմ մտնել թուրքական պարլամենտ ամբողջ մի օր, դրոշը
դոշից խփած պատգամավորական եւ մտնեմ, ասենք, տարբեր ուժերի հետ հանդիպեմ եւ 3 հոգու համոզեմ, որ Հայաստանին դեմ չկվերկեն ԵԽԽՊ-ում, երբ որ հակահայկական բանաձևը վերել էին։ Դուք պատկերացրեք, ես ով եմ իրենց համար, չէ՞, այն էլ դեսպան խփող պետությունը, սամալյոտ խփող, ասենք, գիտենք մենք ինչ բանա Թուրքիան, չէ՞։ Ես հավատացած եմ եւ վստա։ Եվ մի մարդ, որը չի վայելում, ասենք, հարգանք հենց համայնքի կողմի, չէ՞ց որսում բաժանելա, պարակտել, դարձրելա 3 մասի։ Եվ ամենակարևորը լետել ջանդամը։ Այս տարածաշրջանը անապատացրելա։ Սուրբ Կիրակոսը այսօր պղծված, մենք ուրեմն բարեկային ժամեր։ Դե ասում եք, միանգամից ասում են աղթամարը, տեսեք, կարողացան վերականգնեցին։ Լսեք, էլի են վերականգնելու, խնդիրը դրան մեջ չի։ Նրանք վերականգնելու են, բայց չեն պահելու, պետական պահպանություն կունենան, բայց նրան հոգևոր սնուն տալը դա մեր գործն է։ Մեր, օրինակ, մենք ինչով ենք զբաղված։ Մենք գնում ենք գյուղից գյուղ։ Դե գիտեմ, օրինակ դու տարամեջ առնվազն 3-4 անգամ գնում ես, այսինքն էս կողմից պիտի հավաքենք այդ ժողովրդին։ Հիմա մեր հիմնական գերխնդիրը գիտեք ինչ դա։ Դպրոցների բացումը, Դիարբեքիր, Վան, Մուշ, 3 տեղ։ Ես դա կարող եմ խոսել, կարող եմ պայմանավորել, եթե մի մարդ իշխանություն ցույց տա Արցախին։ Ես գիտեմ, որ այնտեղ քաղաքապետերը բոլորը քրդեր են եւ հենց իրենք էլ ձերկեներից մեկն էլ, այո, այո, բանտում հայտնվեց։ Դուք եկեք, գուշակություններ չէ, իմ տարբերությունը մյուսներից գիտեք ինչու՞ն է, որ ես հենց մի բան մտածում ու գնում եմ դրա հետևից, գնում եմ անելու։ Իսկ ես այստեղ չեմ նստում հաշվարկեմ, կլինի թե չլինի, վայ այն ինչը ինչ կասի, այն ինչը ինչ կասի, չէ, ես կարող եմ զանգ տալ հենց հիմա Թուրքիայի մշակույթի նախարարին եւ ասեմ, ինչ եղավ Կոմիտասի տան վերանորոգման թանգարանի վերացման խնդիրը, անի վերականգնման աշխատանքների շուրջ մեր պայմանավորվածությունները, ցավոք սրտի իրանց մոտ էլ փոփոխություններ եղավ կառավարությունում, բայց նորը այդ պիտի հանդիպեմ, ուղղակի ժամանակը ես զբաղված եմ կնդրությունները։ Ինձ հետաքրքիր է, տեսեք, հիմա դուք անդրադարձեք դրան, որ ես նորից կրկնեմ, որ քաղաքապետեր, ես ինքս տեսել եմ, հա, որ մենք միասին այնտեղ ենք, տեսել եմ, որ դուք ինչ հարաբերություններ ունեք այդ քաղաքապետերի հետ, քուրդ քաղաքապետերի հետ, հիմա էլ իրենք բանտում ես, հա, չի նշանակում, որ այ դուք կարող ենք բանակցել, պայմանավորվել, թուրքական իշխանությունը որոշում է, միանգամից չի գե դառնում այն ամենի ինչ որ դուք որոշեք։ Երբեք մենք չենք խառնում Թուրքիայի ներքաղաքական խնդիրներին, մենք մեր խնդիրներ ունենք։ Օրինակ, նրանք շատ խանդոտ են հաճախ վերաբերվում, ես շփվեցի քրդական հատվածի հետ, քրդերը խանդոտ են վերաբերվում, վայ ինքը շփվեց իշխանությունների հետ, ես ասում եմ, ստոպ, մենք ունենք մեր խնդիրները, եկեք, ով է ինձ հետ համաձայն, այս է մեր խնդիրը, իմ կողքն եք, թե չէ։ Դուք այդ դեր դրա դիմաց ինչ են ուզում, եթե մենք ասում ենք մեր հայկական մշակութային, չի գիտեմ, Չարենցի տունն է, Կոմիտասին է, այս դպրոցն է, դիմացը ինչ են պահանջում, նույն քրդերին չէ՞ թե շահագրգիր լինեն։ Նրանք հասկացել են, իմ խորին համոզմանք սա իմ կարծիքն է, որ երբ որ այդքան հայության մորթեցին, անապատացրեցին մեր հզոր հայրենիքը, սիրուն հայրենիքը, գեղեցիկ հայրենիքը, նրանք հասկանում են, որ այդքան այդ բանը արեցին, ստեղծեցին այսօրվա Թուրքիան։ Ինչ այդ նրանք այսօր չեն գիտակցում, որ Քեմալ Աթաթուրքը ամենամեծ վատությունն ա արել հենց Թուրքիային։ Մեկ-մեկ ասում ենք, մեզ Թուրքիայը սարքել, բան Քեմալ Աթաթուրքը, բա ոչ, թողելա ժառանգությունը այսօրվա Թուրքիա, որը կացած այդպես երում է, ոնց որ կրակի վրա դրած կացալնի Թուրքիան։ Այսինքն այնքան խնդիր կա, հենց նա մի փոքրիկ քայլ անում դեմի դեմոկրատիա, միանգամից ուրիշ հարցեր են առաջ գալի, դրա համար էլի վազմա դիկտատուրայի դաշտ, դրա համար մենք կամաց-կամաց կոչում ա Օվերտոնի պատուհան։ Ուրեմն այդ սկզբունքով մենք այդ պատուհանը կամաց-կամաց բացում ենք եւ հասկանում ենք, որ այս անապատը որ կա, եթե հայերը լինեին, չէր լինի։ Հայկական ինքնության վերականգնման խնդիրը ոչ թե մեզ է պետք, այլ առաջերտին հենց ձեզ։ Ես, պարոն Ախան, երբ որ մենք գնում ենք, ինչքան էլ որ ասենք, մենք միասին ենք, հայ ճանապարհությունը կատարել, ինչքան էլ որ ասենք, տեսենք, ապահովենք էսես, բայց այնուամենայնիվ վախի զգացողություն կա, որովհետև չգիտես, մեկ էլ տեսնում ես 300 քուրդ են, թուրք են կամ չեն էլ հավաքված, ինչ կարող է տեղի ունենալ։ Էլ չեմ ասում, որ մի տեսակ տպավորություն է, որ նախնա 10-ը, չգիտեմ, քանի երրորդ դառնե։ Այ ձեզ ի՞նչն է, պա, մի անգամ դուք ասեցիք, երբ որ դու ունենում ես մանդատ, այդ կարծես թե հետևիցը ցենց մեծ բանակնի։ Իսկապես Հայաստան, ասենք, այդ մանդատը падգամավորական, այդպեսի արժեք ունի դրսում։ Տեսեք, ուրեմն այդ մեզ մոտա, որ ցավոք սրտի падգամավորի կարգավիճակը իջեցրեցին այնքան ցածր, երեկել հայտարարություն արեցին, որ դուք ով են падգամավորները, գործարարները, դուք նրանցից բարձրեք, բան պետական օրենսդիր ինստիտուտի նկատմամբ նման վերաբերմունք կամ նման կարծիք ձևավորելը վտանգավորը հենց պետության համար, հենց պետության։ Այո, եթե մեզ մոտ падգամավորի արժեքը իջեցրել են, եսի որտեղ, իսկ այնտեղ, երբ որ քայլում է падգամավորը փողոցում, հետը նկարվում են,
փորձում են ձեռքը սեղմեն կամ բան եւ հաշվին նստում։ Օրինակ ես զգացել եմ պատգամավորի եղած ժամանակ եւ չեղած ժամանակ։ Օրինակ այս տարի ամռանը, երբ որ երզնկայում ցեղասպանության զոհերի հիշատակին նվիրված մոմավառություն կա, այսինքն գործերը անելու համար մեջլիսի պատգամավորները ինձ ներկայացրեցին որպես նախկին պատգամավորներ եւ լրագրողների մոտ եւ իրենց մոտ մի տեսակ, իսկ երբ որ ներկայացնում են պատգամավոր, դա նշանակում է հավասարը հավասարը արտաքին։ Դուք նաև ասացիք, որ մի տեսակ ապահովության բան կա, այսինքն դա էլ կա, այսինքն ես մոտ այդ զգոնությունը կա, ական ոստիկանների մոտ, ասացիք, ոստիկանները եթե գիտեն կամ քուրդ ոստիկանները, եթե հայ պատգամավոր է։ Այո, դիվանագիտական հարաբերություններ չկա, բնականաբար դիվանագիտական անձնագրով մենք այնտեղ չենք գնում, գնում ենք սովորական անձնագրով, բայց վկայական, որը որ ասեն գրպանը դրած է, եղել է դեպքեր, որ ես ասել եմ ով եմ, իրանք միանգամից խորին արգանքով, հա։ Հիմա ես կուզենայի այն չորտեղի ունեցավ, հա, Վարշավա պատրիարքարանում, հիմա կարող եք ասել, որ պարտվեցինք այն ուժերը, որ այսպես փորձում էին դիմակայել եւ խաթարել, ինքը շարունակում է հիմա տեղապահ է, բայց շարունակում է մնալ։ Այո, եւ ինքը երկար կմնա տեղապահ։ Ցավոք սրտի, որովհետեւ Բեկչյանը դաշունը արվեց հենց իր իսկ կողմից եւ հեռացվեց Պոլսից, մայրաթուրը աչքը փակեց դրա վրա, չգիտեմ ինչի, ես գիտեմ ինչի, չեմ ուզում հրապարակեմ։ Այսօրվա դրությամբ բավականին, ուրեմն, նուրբ իրավիճակ է ստեղծված։ Եվ ուղղակի մենք զբաղված ենք առայժմս եւ մի տեսակ ինչ որ նիտրալ այսպես խաղաղ իրավիճակ է, մինչեւ էլի հարցը բարձրացնելու են, որ բարեաճի Պոլսո պատրիարքի տեղապահը, որը ապորինի զավթել է այդ գահը, ապորինի ինքնտրված չի, իմացեք։ Եվ դեմքով շրջվի դեպի Արևմտյան Հայաստանի դավանափող հայերը, ինքը պատճառաբանում, ասում է, դրամ չունի, մեզ չունի, մեն չունի, ես շատ լավ գիտեմ, քանի միլիոն դոլար տարեկան գումարը հավաքվում եկեղեցա պատկան հողերից, շինություններից, եւ ոնց են թալանում եւ ում հետ են կիսվում, անգիր գիտեմ, մի օր հրապարակ եմ դրանք էլ, բայց ինքը մինչեւ հոգեորականներ չուղարկի Դիարբեքիրում մշտական գործող եկեղեցում ունենալ, ասենք, արարողակարգի 100 ուրեմն ամեն շաբաթյա պատարակներ եւ այլն եւ այլն, այս անգամ մուշում ի ուրախություն մեզ, երբ որ մուշի Սուրբ Մարինե եկեղեցին քանման որոշում կար այդ թաղամասը, որ պիտի շենքեր սարքեին, անցյալ տարի մենք նամակով դիմեցինք թուրքական իշխանություններին եւ ասացինք, որ չի կարելի սա պատմամշակութային հուշարձանը, ինչ պիտի արվի, այս տարի 2 ամիս առաջ իրենք վերեցին կառավարության որոշումը, այլ ոչ թե պիտի քանդվի, այլ ընդհակառակը պիտի վերանորոգվի։ Եվ շուրջ 2 միլիոն դոլարից ավել գումար էին նախատեսել այդ վերականգնման, 2 տարվա ընթացքում պիտի վերանորոգվի։ Ինչի՞ բայց այդ ձեռքերը վարդնում, ասում եք, ինքը կշարունակի մնալ, այսինքն իշխանները Էրդողանը այդ կամ մնալու է։ Ցավոք սրտի մենք չենք գնալու այնտեղ բռնցկամարտի բռնվենք, դա մայրաթուրի ասած ինչ որ լուծելի խնդիրն է, բայց նաև շատ զգուշ եմ, որովհետև այսօր գիտենք ինչ իրավիճակ է նաև մայրաթուրում, երբ որ եկեղեցու բարեփոխումների շուրջ այսքան աղմուկ կա, եկեղեցականի վարքագծի շուրջ այսքան աշխարհում եկ կարծիք կա ձևավորված, այս վերջերս էլ բերել էին օրենքով, ինչ որ ուզում էին բանը այդ ախրանատ տրամադրային կամ բանանային օրենքով բան, ես էլ եմ դեմ դրան, շատ ճիշտ արեցի, որ չընդունեցին, ասեն, որովհետև երբեք չի եղել, թե կուզեն ամենա ծանր օրերին պատմության մեջ հայազգի, երբ որ կաթողիկոսը վախենա իր ազգից, այդ ինչի համար է այդ ախրանան, ինձ են վախում։ Չէ, բայց ասենք կարող են միշտ լինել ծայրահեղականներ, դուք հիշում եք, չէ, որ են գորշ գայլերի ներկայացուցիչը, հիշում եք, որ եկավ էստեղ, չգիտեմ, եւ ասենք էստեղ, չէ, թող արսնեին կասենք, ուզում ասեմ, կան այսպիսի ծայրահեղականներ, կան այսպիսի դրսևորումներ, կարծեմ երբեք տենց բան էլ չի եղել, չէ, որ գնալ դիվանատուն գրավեն Վարնախոյան, դիվանատուն ոչ ոք չի գրավել, թուրք արցիկա դա, մի թող ժողովուրդը ճիշտ իմանա, մարդիկ գնացել են այնտեղ ինչ որ բան հարցնելու, սրանք թողել դուրս են եկել, այո, իրենց սխալներ, որ մնացին այնտեղ, եւ այդտեղ ինտելիգենցիան, երբ որ կոչ արեց, եկեք հայաց հայկից կազմակերպությունը, երբ որ կոչ արեց, եկեք նստենք կլոր սեղան խոսենք, հենց մայրաթուրը հրաժարվեց, ասեմ, ամեն ինչ պատրաստ է, մենք կազմակերպել ենք, Չկա նրանցից քրիստոնյա տղեր։ Չէ, ընդհանրապես եմ ասում, այսինքն չկա այդ ծայրահեղական այդ բանը։ Ոչ մի ծայրահեղական բանը չկա, եթե դա զմանանի, ես ինքս առաջինը կոկորտից կբռնեմ նրանց, ովքեր որ
փորձի մեր հայ առաքելական եկեղեցու, որից է վտանգ։ Շատ լավ։ Հիմա դուք այն անունը Պոլսո Պատրիարքան մտածում եք, դա ի՞նչ է։ Այսինքն առայժմ այսպես կմնա։ Ժամանակ չունենք դրանով զբաղվելու, բայց հեսա մի քիչ այս ընտրությունները վաղեր ավարտենք, կարծում եմ։ Շատ լավ։ Եվ շատ կոպիտ էի արտահայտել, պարոն Ախոյան, ասել եք սատկացնեմ դրանց, որ ՍԿԼԳԲՏ համայնքի մասներ, երբ որ հայտարար, այսինքն արդեն պարզ դարձավ, որ նոյեմբերին պիտի կայանա այստեղ իրենց համագումարի պես ինչ-որ համաժողով, թե ինչ պիտի Հայաստանում կանա, գաղտնի են պատմում, թե որտեղ պիտի լինի, հետո մեծ աղմուկ, հանրային մեծ աղմուկ բարձացավ, համերակոշ կոպիտ արտահայտողներից մեկը դուք եք։ Ոմանք ձեզ մեղադրեցին, ասեցին բավականին կատեգորիկ եք, եւ պետք չի այդպես, մենք հիմա դեմոկրատ, չգիտեմ ինչ-ինչ ճանապարհ ենք բռնել, Եվրոպայի դռներն էլ արդեն բաց են, մնում է միայն ոտներս դնենք։ Ինչու է այդպիսի պրոգրեսիվ այդպիսի հայտարարություն։ Հայազգը իր պատմության մեջ եւ հիմա աշխարհում միակ այն քիչ ազգերից է, որոնք ավանդական արժեքների պահպանող կրող ազգ են։ Մենք ունենք երկու անառիկ ամրոց՝ մեր եկեղեցին եւ մեր ընտանիքները։ Եթե այդ բարքերը արդեն բերում սարկում ենք բարոյական, հասկանու՞մ եք, այսինքն ԼԳՏՊ ժողովը ջանդամա անեն, բայց ոչ էստեղ, թող գնան որտեղ ուզում են անեն։ Ես այն օրը Երաբլուրում հայտարարեցի, որ մեր ննջեցյալներին ասացի, լավ իմացեք, եթե դուք մեր երկրի սահմանապահներն էիք, մենք հոգու սահմանապահներն ենք, մենք չենք թողնելու այդ բարքերը գան մտնեն մեր հոգու մեջ։ Ուրեմն տեսեք ինչա տեղի ունենում։ Իմիջիալոց իմացեք, որ Հայաստանը համարվում ամբողջ հայության համար որպես ամենապահով երկիրը նման բարքերից իրենց երեխաներին զերծ պահելու համար։ Ես շատ մարդիկ գիտեմ, ովքեր որ իրենց ընտանիքները, իրենց երեխաներին ուղարկում են Հայաստան արդեն չափազ հատվածում, որպեսզի իրանք այս միջավայրում դասիրակվեն։ Այսինքն իրանք համարում են, որ սա ապահով երկիր է։ Մենք այս արժեքը չպիտի թուլացնենք։ Սա լուրջ արժեքը, հասկացեք, սա կարծում եք պատահական է երբեմն իրենց ակտիվությունը եւ իրենքը, չգիտեմ, ցինիզմ էր, թե ինքնահաստատում էր, դուք տեսաք, որ այնուամենայնիվ ինչ որ ձայնագրություններ բան եղան եւ դեթե դրանք մասնավոր օրինակ լավ այն չեն հանդիպել, էլի կսատկացնեի ասեմ։ Հենց Վարդան Մամիկոնյանի արձանի մոտ, որ նկարվել էին, էլի կսատկացնեի։ Եվ Ասլավյանի ինչի՞ց վախենում, ռազմակերպություններ, մարդու իրավունքներ, ասեն, թող գնան անեն, բայց օֆիցիալ այստեղ միջոցառումներ ոչ ոք իրանք չունի անում։ Իսկ այն հայտարարությունները, որ իրենց ակտիվությունը նաև պայմանավորված է, դե հեղափոխությունը շատ բան է փոխվել, մենք էլ կարող ենք այսպես ակտիվ լինել։ Կապ տեսնում եք, թե ոչ որևէ աղեր չեք տեսնում իրար։ Ես հիշում եմ, ուրեմն մի բան կար, երբ որ խորհրդային միությունը փուլ եկավ եւ այս նոր այս փողային հարաբերությունները, այս տոկոս մոկոս մտավ մարդկանց մեջ, այն ժամանակ սարսափելի դա վատ արարք էր, երբ որ հարազատը հարազատի նկատմամբ նման ուրեմն վերաբերմունք էր դարձավորում, հետո դարավ տոկոս շիները, հետո դարավ բարոյական նորմ, հետո դարավ իա բայարգե, դա այդ հրեական բարքերը եկան մտան մեր երկրի մեջ եւ այսօր դարրելա օրակ բանը, ընդունելի բան, ինչա որ մարդը իրա փողը տալիս է հարազատին, հետո էլ տուննա ձեռից վերցնում։ Եկեք ընտրությունների մասին խոսենք։ Հիմա դուք մասնակցել եք, ինձ հետաքրքիր է, ինչ մտնոլորտ է, ինչ է կատարվում։ Ես շատ շուտով կսկսի նախընտրը, արդեն ոդկը 26-ից սկսվելու է քարոզարշավը, սովորաբար դե կան հին բարի ավանդույթներ, գիտեք, ընտրությունների ժամանակ դուք էլ սովորաբար այդ ժամանակ շատ ակտիվ եք լինում հայտարարում ընտրակեղծիկների մասին, ասեն ենք քչերից էիք, որ հրապարակային խոսեցիք, որ սա է տեղի ունեցել, այ տեղի ունեցել, հիմա այս ժամանակահատվածում նկատելի է, շարունակում են հին բարի ավանդույթների իշխանական լծակները այսօր արդեն քաղ պայմանագիրը, թե այնուամենայնիվ փոփոխություն տեսնում ենք։ Բնականաբար նման բան չեմ նկատում, բայց հեսա կանադառնամ դրան ձեր վերջի հարցին, ուրեմն այս ընտրությունները խիստ տարբերվում են մնացածին։ Նախորդ դե անցյալ ընտրություններից առաջ ես սա 4-րդ տարի մասնակցում եմ, մի տեսակ աժոտաժ էր, սա ամբողջը բզզի պես խառնվածս գնում գալիս էին բան, հիմա էլ են գնում գալիս, գիտեք, բայց չկա նախքին, ասենք, այն ինչ-որ մտնոլորտը, որ կարային պետական ունակ ապարատը խառնվեր ընտրությունների եւ այլն եւ այլն, բայց ոնց որ թե մի այլ բանի ա վերածվել, օրինակ ես կարծում եմ, որ արդեն ԿՊ-ն քարոզարշավը սկսել է, ինչո՞ւ, արդեն դե երեք մեր մարզում մի քանի համայնքում բոցաշունչ ելույթներ բան, մենք ասացինք, չէ, ժողովուրդ, մի անանք ստացեք, բարձր տոկոսով ԿՊ-ն հաղթելու է, բոլորս էլ գիտենք դրա մասին, բայց դա չի նշանակում, որ մենք կարող, հիմա ես կարող եմ գնալ քարոզարշավ սկսել, չէ, իրանք չունենք ուղղակի սահմանադրորեն, դա բան է, իսկ ինչ ենք սկսել, երեք, ես շատ սիրում արում եմ վարչապետին, նա չի որ սկսում ենք միասին աշխատել ենք պարլամենտում, բայց ինչ խնդիրներ եք ուրիշ տեսնում։ Ուրիշ ոչ մի խնդիր չկա, ես հանդիպել եմ նաև մեր մարդ, դե խնդիրը որն է, տեսեք,
նոր իշխանության հետ վերաբերյալ նոր իշխանության բոլոր օրինակ մարզպետները ցուցակում են ԿՊ-ի ցուցակներում են հա մեր ժողովրդին էլ դրանից ավել բան պետք չի ասել որ գիտեք բոլորը գնում են դեպի ղեկավարություն արդեն դա ուղղորդում է ես կարծում եմ որտեղ այսքան պետք է իշխանությունը զերծանա նման բաներից նրանք էլ էին անում ի՞նչ տարբերություն հիմա պաստորեն այդքան եսի ինչ բան չի միայն մի տարբերությամբ որ ես ի պատիվ իրենց չեն ասում այ գիտես եթե ձայն չտաս դու չես աշխատելու այ եթե դու բայց այդպեսի հայտարարություն է այստեղ հանրապետականներ կան ասում են այդպեսի դրսևորումներ կան նկատել եք դուք ասում են որ գյուղապետերի նման ինձ հետաքրի համայնքապետերի իման այդպեսի բան որ գյուղապետերի խոսել եմ ասում են որ չկա այդպեսի բան մեզ հրանգվածա չխառնվել գյուղապետերին այո հրանգվածա ընդհանրապես չխառնվել իսկ մարզպետերին դե մարզպետները մասնակցում են իրենք տեխնացու են իրենք չեն կարող չխառնվել բայց այդտեղ արդեն ասելիք է պետք է չի որտեղ մարսվետին են ձայն տալու ի՞նչ է դա ուսուցչուհին գնալու է ուրիշ մարդու ձայն դա չէ նա ձայն չի տալի կուսակցական գաղափարախոսության նա ձայն է տալու իր մարսվետին հասկանու՞մ եք այդ նոր իշխանության հետ կապված ի՞նչն է օրինակ դուք ընդհանրապես այդպես չեք քննադատում բայց ինչի՞ է դա որ համաձայն եք համաձայն չեք չգիտեմ ի՞նչն է ուրեմն մի շատ լավ բան դեր ունեցավ Հայաստանում Ենա ուղակի այն բարքերը մի տեսակ, ասենց գիտեք են տետրիս բոլորը խաղացել են, չէ՞, նոր ասենց լցում արագանում, մեկ էլ հոփ իշխոր միտը խճճում է։ Պետությունը ասել էր այդ վիճակի։ Հանրապետությունը ձևավորված էր երկշերտ հասարակություն, ներքին եւ վերին։ Ներքևի շերտը ուղակի ասենց պայթեց, էլի, մի օր զարգացավ, պայթեց։ Ինչ տեղի ունեցավ։ Ասացինք ստոպ։ Այլևս հին բարքերը գոյություն չունի, այդ մետաստազը գոյություն չունի։ Բայց ինչ տեղի ունեցավ դրանից հետո Բացի ապամոնտաժման process-ից ուրիշ ոչ մի նոր բան չեն կարել։ Հիմա պիտի կառուցենք, այս երկիրը կառուցելու լուրջ կարիք ունի։ Առանց հին մասնագետների, առանց լուրջ խորհրդականների, առանց ուրեմն պետական մտածելակերպի եւ ավանդական արժեքների sense mix-ից ուրիշ դրան չի լինելու այդ կառուցումը, հասկանու՞մ եք, մասնագետներ են պետք։ Հիմա այս 6-ը ես չեմ կարծում, որ բոլոր մասնագետները հարաբերությունում կոռումպացված էին կամ Եկամ միգուցե եթե կոռումպացված էին նույնիսկ պիտի ասեին ստոպ ոնց որ Սահակաշվիլին արեց գիծը գծում ենք կար անցյալը կա ներկան աշխատեք որ մեկիդ որ այդ նկատելի էս 6 ամսում արդեն կա դե բնականաբար օրինակ ես ինչ որ էական փոփոխություն չեմ նկատում ինչ որ пассив վիճակ է գիտեք ինչա տեղ ունի անիվը անդունդ գլորվող անիվը կանգ է առել այ գործարանը հետ չի պատտվել հասկանու բայց դա էլա մեծ բան երբ որ այդ կետը կուլմինացիոն կետենք կանգառածա հիմա փորձենք պատտել դեպի դրական կող այ դուք նաև շինարարությամբ եք զբաղվել հիմա բոլորն ասում են վստահ են որ դուք տեղյակ եք թե ինչ է կատարվում ասում են որ ընդհանրապես կանգ է առած հա ամենտեղ այսպես process-ները կա այդպիսի բան կա ինչու այս բոլորը կենտրոնացած են այն փաստի վրա թե ով ինչ չի արել ով է սխալ արել ովա ինչ բար բայց դրա հետևանքները այսինքն ինչ է դրա հետևանքները այն կլինի որ հիաստապություն ասենք բոլորս աշխատել ենք մի համակարգի մեջ որը որ ունեցել է իր չգրված նաև օրենքները հիմա դա բերում ենք հետ ենք գնում չէ գնում ենք հետ հասկանու եք մենք այսօր այդքան ժամանակ չունենք որ մեր էներգիան տրամադրենք հետ ռազմորկեքը մաքրելուրը այսօր մենք այդ էներգիան պիտի դնենք ապագան կառուցելուրը շատ լավ եւ մի հարց ինձ հետաքրիր է ձեր կարծիքը պարոն ախան այստեղ էլ ազգամտիվ քննարկումներ եղան համայնքների միավորման հետ կապված դուք այդ մարզում եք այն մարտեք որ ամենօրյա հա կապի մեջ է կարագածոտի մարզում հիմա էլ ձեր տեխնատիկությունը դրել եք ճիշտ կարծում եք ճիշտ քայլեր այս հարցը պիտի նորից անդրադառնան թե այլևս անիվը պատտվել է համայնքների միավորման մասին Ես չեմ կարող ասել, բայց հիմնականում կան մեծ դժգոհություններ համայնքների, բայց նաև հասկանում եմ, որ պետությունը այս դոտացիայով էին պահում այդ բոլոր գյուղերը։ Եվ այսօր պետությունը ի վիճակի չի այդ բոլորի համար առանցին պայմաններ ստեղծի, որպեսզի տեղական ինքնակառավարման մարմինները աշխատեն հենց իրենց համայնքում։ Կա նշանակովի ուրեմն վարչական տարածքի ղեկավարներ, որոնք որ կառավարելի են։ Հիմա Համայնքների խոշորացումը միգուցե հետո կզգանք դրա առավելությունը միգուցե բայց դրանք խիստ տեղայնացված են միտեղ կարող է աշխատել միտեղ կարող է չաշխատել նույն մարզում մի համայնքում կարող է աշխատել օրինակ չգիտեմ ծաղկահովի տուն կամ բան ես բանով եմ ասում սա փոխաբերական իմաստով բայց օրինակ այդ աշտարակի մեծ գյուղերում չաշխատել որովհետև ինքը ասենք գոյությունի չափերից գույությունն ինչ որ բնակչության թվի չգիտեմ
Շատ լավ։ Յուղի վրա կամ մենտալիտետի տարբերությունը, ազար հարցեր կա։ Եվ քանի որ ավարտում ենք վերջին հարցը, ա երկու կարևոր հանգամանք, ասես ինչու պիտի ձեզ հենց հատկապես, հա, այդ համայնքը վստահի։ Գիտեք, ես չեմ ասում ինձ ձայն տվեք։ Ես ասում նայեք այդ 77 հոգին, ովքեր որ առաջադրվել են, տվեք ամենաարժանավորին։ Տվեք, մեկը նրան, չգիտեմ, ընտրեք։ Այսօր լայն ընտրություն կա։ Մեր մարզում հիմնականում գաղթական ժողովուրդ են։ Հիմնականում այն ժողովուրդն է, որ ընդհանրապես, հա, ամեն ապրիլի 24-ից 24 գնում ծաղիկ ենք դնում, չէ՞, ասենք։ Մշեցիներ են, հա, հիմնականում։ Այո, մշեցիներ, սասունցիներ, վանեցիներ, տարբեր տեղերից։ Եվ տեսեք, ամեն ապրիլի 24-ին գնում ենք ծաղիկ ենք դնում, եկել հիշում ենք հաջորդ ապրիլի 24-ին։ Ինձ համար ամեն օր ապրիլի 24-ը, բայց ես ապրում եմ ապրիլի 25-ով, 26-ով։ Եվ չեմ կարծում, որ այդ ամբողջ այդ 100 հոգու մեջ մի հոգի մարդ, որը որ ասենք իրենց զինվորն է, իրենց դեսպանն է, իրենց ներկայացիչն է, մարդ, որը որ ասենք իրենց զրկել է, ասենք այդ գումարները, բնականաբար դու գիտեք, ինչ հսկայական գումարներ է ծախսվել կողմից, զրկել է իրան ամեն ինչից, հա, այդ գումարները կարող ենք թորան թորի ապագան արդեն կերտած համարել, տարել դրել այնտեղ եւ իր կյանքը վտանգելով այսօր շարունակում է նման գործնեություն։ Եվ ինչ հատ հետաքրքիր է։ Շատ վտանգավոր զոնայում եմ ես եւ կարծում եմ, որ մեր շրջանի ժողովուրդը եւ ընդհանրապես, հա, ինձ ձայն տալուց միշտ պետք է հիշի, որ այդ ձայնը իրանց են տալու։ Նախ իրենց հետը, իրենց ուրեմն այդ ինչ են ասում, հետաքրքրությունների համար։ Եվ ինչ հետաքրքիր է այս անունները, որ տվեցինք, հա, Ալի Բայրամուղլի ու Ֆուկուրաս, այս մարդիկ պատրաստ են նորից գալ։ Այո, երբ ասեմ կգան։ Արցախ։ Արցախ չգիտեմ։ Արցախ չգիտեմ, բայց Հայաստան հաստատ։ Շնորհակալություն, պարոն Ախան, հաջողություն ձեզ ընտրությունների։ Շնորհակալություն։ Շատ շնորհակալ։ Մամ ջան, վերջ շուտով կմիանամ ձեզ։ Տղեր եկեք, միացեք։ Աղջիկս է զանգում։ Ահա, միացանք։ Մամ ջան, պապ ջան, ո՞ս ենք արդեն։ Միացանք։ Ժողովուրդ ջան, դուք էլ միացեք։ You come! Միացում! You come! Միացում! Միացեք շարժական հեռախոսակապի ունիվերսալ ծառայությանը և ստացեք մինչև 2 անգամ շատ ինտերնետ։ Իսկ ներառված րոպեները սպառելուց հետո անսահմանափակ զանգեր youcom շարժական ցանցի ներսում։ youcom միավորող կապ բոլորի համար։